Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի ունեցել անվտանգության խորհրդի նիստ, այս մասին հայտնում է անվտանգության խորհրդի գրասենյակը, այլ մանրամասներ չեն հաղորդվում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր երեկոյան տարեվերջյան ասուլիս կտա, այն կրկին առցանց ֆորմատով է լինելու, տևելու է 2 ժամ, ասուլիսը կմեկնարկի ժամը 20:00-ին։ Վլադիմիր Պուտինի նախաձեռնությամբ դեկտեմբերի 28-ին Սանկտ Պետերբուրգում տեղի կունենա անկախ պետությունների համագործակցության անդամ երկրների ղեկավարների ավանդական ոչ պաշտոնական հանդիպումը։ Միջոցառմանը կմասնակցեն Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյան, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը, Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն, Ղազախստանի նախագահ Քասիմ Ժոմարտ Տոկաևը, Ղազախստանի առաջին նախագահ Նուրսուլտան Նազարբայևը եւ այլ անձինք։ Չի բացառվում, որ այստեղ տեղի կունենա նաեւ Նիկոլ Փաշինյան, Իլհամ Ալիև տարեվերջյան հանդիպում։ Ադրբեջանի և Հայաստանի հասարակական ներկայացուցիչները Մոսկվայում անցկացրել են Լեռնային Ղարաբաղի պատերազմից հետո առաջին հանդիպումը, որի ընթացքում քննարկվել են երկու երկրների ժողովուրդների միջև լարվածությունը մեղմելու միջոցները, այս մասին հայտնում է ռուսական ՏԱՍ-ը։ Վերաքնիչ քրեական դատարանը նախագահությամբ դատավոր Տիգրան Սիմոնյանի բավարարել է պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանի կալանքը ևս 2 ամսով երկարաձգելու միջնորդությունը, այսպիսով Տոնոյանը կշարունակի մնալ կալանքի տակ։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյան այսօր ընդունել է Արցախյան 44-օրյա պատերազմում զոհված Թիվ Ն հրաձգային վաշտի զինծառայողների ծնողների խմբին։ Զինվորների ծնողները նախագահ Սարգսյանին են ներկայացրել իրենց մտահոգող խնդիրները։ Մոսկվան ողջունում է Երևանի և Բաքվի հարաբերությունների կարգավորման ուղղված միջազգային ջանքերը։ Այսօր հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան, պատասխանելով հայ-ադրբեջանական սահմանի դելիմիտացիայի և դեմարկացիայի գործընթացում Եվրոպայի օգնությանը վերաբերող հարցին։ Ռուս դիվանագետը կարծում է, որ Երևանն ու Բաքուն ընդհանուր առմամբ հավատարիմ են նոյեմբերին ինձ ձեռք բերված Եռակողմ պայմանավորվածությունների անշեղ կատարման ու իրականացմանը։ Ռուս դիվանագետը Ղարաբաղյան հակամարտությունն անվանել է ամենաբարդ, ամենաերկարատև և արյունալի հակամարտություններից մեկը։ Երևանին և Բաքվին համբերություն են մաղթում, ասել է նա։ Զախարովան հույս է հայտնել, որ ամեն ինչ կկարգավորվի, եթե կողմերն առավելագույն ջանքեր գործադրեն։ Նա անդրադարձել է Հարավային Կովկասում հաղորդակցությունների ապաշրջապակման թեմային։ Մոսկվան երխոսություն է վարում կոնկրետ տրանսպորտային նախագծերի շուտափույթ գործարկման շուրջ։ Ազգային ժողովի արտահերթ ընտրություններին պատիվ ունեմ Դաշինքի օգտին կողմ քվյարկելու նպատակով Արմավիրի մարզի առնվազն 147 ընտրողների գումարի տեսքով ընտրակաշարք տալու փորձի գործով մեղադրական դատավճիռ է կայացվել, հայտնում են գլխավոր դատախազությունից։ 2 անձի նկատմամբ նշանակվել է պատիժ ազատազրկման ձևով 4 տարի ժամկետով, պատիժը պայմանականորեն չի կիրառվել, սահմանելով 3 տարի ժամկետով փորձաշրջան։ Ընտրակաշարքի առարկա հանդիսացած 9 միլիոն դրամ գումարը բռնագանձվել է Հոգուտ Հայաստանի Հանրապետության։ ՊՇՌ տեստավորման պահանջը շարունակում է ուժի մեջ մնալ, չպատվաստված աշխատողները պարտավոր են իրականացնել տեստավորում, այս մասին հայտում են կառավարությունից։ Սահմանադրական դատարանը 3 հակասահմանադրական էր ճանաչել առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանի հրամանի միայն այն հատվածը, որով նախատեսվում էր, որ աշխատող քաղաքացիները որոշակի պարբերականությամբ պետք է իրականացնեն կորոնավիրուսի դեմ ՊՇՌ թեստ իրենց հաշվին։ Վանաձորի Նորընտիր ավականու Անդրանիկ նիստն այսօր չի կայացել, ներկա էր ավականու 33 անդամից 16-ը։ Մամիկոն Ասլանյան խմբակցության անդամներից մեկը հայտարարել է, իշխող ուժն այս որոշումով ուղղակի փորձում է խլել Վանաձոր ցուկվեն։ Իր հերթին Մամիկոն Ասլանյանը, որը մեղադրվում է պաշտոնյական լիազորությունների չարաշահման պաշտոնյական կեղծիք կատարելու համար, կալանավարի սկոչով էր հանդես եկել։ «Խնդրում եմ դեմ չգնալ ձեր խղճին և կատարել ժողովրդի կամքի զբխող ընտրություն», նշել էր նա։ Էլեկտրաէներգիայի թանկացման որոշումն ամենայն հավանականությամբ կընդունվի դեկտեմբերի 29-ին, հանրայնծառայությունները կարգավորող հանձնաժողովն առաջարկում է միջինը 4.7 դրամով բարձրացնել հոսանքի սակագինը ֆինանսական ճեղքվածքի պատճառով։ Շատ էներգիա ծախսողներն այսպիսով ավելի թանկ գին կվճարեն։ Ընտանեկան սոցիալական նպաստների և հրատապ օգնության վճարման գործընթացը կսկսվի 2021 թվականի դեկտեմբերի 27-ից, այս մասին հայտնում է Հայաստանի միասնական սոցիալական ծառայությունը։
Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Ադրութում մասնակցել է զորամասի բացմանը, հաղորդում են ադրբեջանական լրատվամիջոցները։ Կրոջ և որդ ուղեկցությամբ այստեղ այցելած Ալիևը բացման արարողության ժամանակ մարտական դրոշ է հանձնել զորամասին։ Այնուհետև Ալիևները ծանոթացել են ուսումնական կենտրոնի աշխատանքներին, հետևել ուսումնական վարժանքներին։ Ուկրաինան չի պատրաստվում ռազմական գործողությունների երկրի արևելքում, հայտարարել է արտաքին գործերի նախարարության խոսնակը։ Այդ երկրի արտգործնախարարությունը կոչ է արել Ռուսաստանին կենտրոնանալ հրադադարի մասին առկա պայմանավորվածությունների կատարման և Ուկրաինայի արևելքում միջազգային զինված հակամարտության դադարեցման վրա։ Ավելի վաղ Վլադիմիր Պուտինը տարեկան ամփոփիչ ասուլիսի ժամանակ ասել էր, որ Ուկրաինան կարող է նոր ռազմական գործողություն նախապատրաստել Դոնբասի դեմ, իսկ արևմտյան երկրները նախորոք կոչ են անում Ռուսաստանին չմիջամտել տալու հակամարտությանը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հեռախոսով զրուցել է ադրբեջանցի պաշտոնակից Իլհամ Ալիևի հետ և ջերմորեն նրան շնորհավորել ծննդյան 60-ամյակի կապակցությամբ։ Զրուցակիցները վերաստատել են ռուս-ադրբեջանական ռազմավարական գործընկերության հետագա ամրապնդման հանձնառությունը։ Իրանի իշխանությունները միակողմանի 15 օրով փակել են Թուրքիայի հետ բոլոր սահմանային անցակետերը։ Հավանաբար Իրան այս որոշմամբ ցանկանում է արգելել իր քաղաքացիներին նոր տարին Թուրքիայում անցկացնել, բացատրել է թուրք պաշտոնյան։ Թուրքական իշխանությունների հրահանգով 3 երկրում ձերբակալվել է 51 մարդ 2016 թվականի հուլիսի կեսերին հեղաշրջման փորձ կազմակերպելու մեջ մեղադրվող Ֆեթուլլա Գյուլենի հետ կապ ունենալու մեղադրանքով։ Հիդրոթերևութաբանության և մոնիտորինգի կենտրոնը տեղեկացնում է դեկտեմբերի 24-ի լույս 25-ի գիշերը Շիրակի մարզի Աշոտսկի տարածաշրջանում և նրան հարակից բնակավայրերում սպասվում է սաստիկ սառնամանիք, լուսադեմին օդի ջերմաստիճանը կհասնի -32-ից -34 աստիճան ցրտի։